քաղաքի համար նախատեսված ծրագրերով վստահում ենք, մենք մեծ վստահություն ունենք, որ այս թիմը կհաղթի, որովհետև տեսել ենք իրենց աշխատանքը ժամանակին, ոչ միայն քաղաքի հետ կապված, տարբեր տեղերում ենք տեսել դրանց աշխատանքը, դրա համար վստահում ենք, մենք միանշանակ վստահում ենք Հաղթանակ դաշինքին և ուրախ և մեծ հույս ունենք, որ անպայման կհաղթի Հաղթանակ դաշինքը։ Իսկ չկան մտավախություններ, որ գուցե վարչական ռեսուրսն օգտագործվի։ Դե գիտեք ինչ, մտավախություններ միշտ եղել են ու միշտ էլ կան, բայց մենք հույսով ենք, որ անկախ բոլոր գործերից, ինչ որ կձեռնարկվի, միահամուռ ուժերով, թեկուզ եթե նույնիսկ Հաղթանակ դաշինքը չկարողանա միանձնյա հաղթել, ապա մնացած ուժերը գիտակից մոտեցում կդրսևորեն և ինչպես որոշ տեղերում դուք արդեն գիտեք, մենք կարողանանք, այսպես ասած, Բայց այդ նույն որոշ տեղերում ամիսներ անց փաստացի համայնքը մնում է առանց ղեկավար։ Դե գիտեք ինչ, հիմա նշանակում է մենք պետք է ինչ-որ միշտ ապրենք վախի մթնոլորտում, հա, ու վախից դրդված ոչ մի քայլ չանենք։ Ես անձամբ այդպես չեմ մտածում և ինձ թվում է ինձ նման մտածողները շատ են, շատ են, չպետք է վախենալ, ինձ թվում է մենք ոչ մի անօրինական բան, մեր կուսակցությունը ոչ մի անօրինական բան չի անում, ամեն ինչ անում է օրենքի սահմաններում և ձայն, եթե ժողովուրդը, եթե քաղաքացին, եթե վաղարշապատցին իր ձայնը կվստահի այս կուսակցությանը, ինչի մասին է խոսքը, ինչ վախ։ Բնակիչ, հա, ինչպես եք վերաբերվում Փաշինյանի հայտարարություններին եկեղեցու հետ կապված, քանի որ ասել է, որ ներողություն, Էջմիածնի կենտրոնական հրապարակում է այսպես կոչված հոգևոր հավաքը հրավիրել։ Գիտեք ինչ, ինձ թվում է յուրաքանչյուր իսկական, այսպես ասած, էջմիածնեցի, նա չի կարող այլ կերպ մտածել, քան որ եկեղեցին բոլորի սրբությունն է, մայր հայոց, ամբողջ հայության սրբավայրն է, մեր առաքելական եկեղեցին մեր սրբությունն է և ինձ չի թվում, որ ասենք մենք պետք է վախենանք ինչ-որ հայտարարությունների։ Բնակիչները կկանգնեն պաշտպան հակազդեցություն։ Միանշանակ մենք կկանգնենք ի պաշտպանություն մայր եկեղեցու, մեր հավատի, մեր կրոնի, որը միշտ եղել է հայ մարդու հոգում, հայ մարդու կենցաղում, հայ մարդու մտքերում, այսպես ասած։ Շնորհակալ եմ։